Չէ, ես այսօր Amazon էր մտել, այսօր չէ, երեկ իրիկունը ավելի ճիշտ, Amazon-ի Fresh-ից գնումներ է արել կոկոսի հյութ, ինչ-որ ուրիշ հյութ, մեկ էլ սրանց, հեսա գնանք տուն տեսնենք։ Բարի լույս աղջիկներ ջան, հուսով եմ, որ լավ եք։ Ճանապարհ եմ ընկել ընկերներ, խանութ պետք է գնամ գնումներ անեմ օրվա ընթրիքի համար։ Մտածում եմ ինչ սարքեմ, ուշ ժամ է։ Այսօր մինչև ժամ 12-ը մնացել եմ տունը, որովհետև Amazon-ից Ջեսը պատվերներ էր արել, պատվերներին էի սպասում, որ հանկարծ եթե գան կոդ ինչ-որ մի բան պետք լինի, դրսում չլինեմ։ Դրա համար հեռու տեղ չէի գնացել, բայց ընդհանուր մի հատ մեծ առևտուր է հարկավոր անել։ Բայց մինչ դա այսօրվա ընթրիքի ոչ մի բան չունեմ բացարձակ, դրա համար հիմա արագ գնանք, մի բան գնենք, տեսնեմ ինչ եմ գնելու ու հետո միասին էլ կպատրաստենք։ Այ այստեղ տեխնիկայի խանութ է, երկար ժամանակ է ուզում եմ գամ, չեմ գալիս մենակ այն պատճառով, որ կոշիկները պետք է հանեն։ Լվացքի մեքենա եմ ուզում նայեմ։ Ճիշտ է, ոնց որ արդեն ուշ է։ Բան էլ ունեն, սելեր էլ ունեն, բայց օնլայն նայում եմ Amazon-ով, էժան տարբերակներ կան, էժան բնականաբար, որ լվացքս անեմ, մի քանի ամիս հետո թափեմ, գնամ այդ լվացքի մեքենան, բայց ամեն մեկը մի վատ review ունի։ Եկեք տեսնեմ։ Երբեմն լինում է, որ խանութ ես ուզում մտնես, չէ՞, բայց իրենց տոնով են հետդ խոսում, ոնց որ դու իրանց պարտք ես կատարում։ Դուռը դեռ չբացած, սենց մի քիչ բան, աշխատող տաքցուհիներ, երևի որ մեծ պաշտոնական, ոնց որ դատավորի դուռն է բացել։ Կոշիկները հանեք մի հատ, սպաս մի հատ բարևեմ քեզ, հետո վրթակեցին, սնագնացին, գնացի։ Մարդիկ, սիրում եմ այս մարդկանց, զոռով չի, այստեղի մարդիկ այնքան բարեհամբույր են։ Ափսոս լվացքի մեքենա չունեն, իրանցից կառնեի, թե չէ հաստատ։ Մի հատ էս հանեմ։ Այստեղ էլ չեմ բարձրանում, տեսնեմ վաֆլի սարք ունեն, իրանք եթե ունենան վաֆլի սարք վերցնեմ, բելգիական վաֆլիներ սարքենք Ալեքսի համար։ Ուր այստեղ պիտի լինի։ Ինչ ունեն։ Աերոգրիլ ունեն։ Տոստեր ունեն։ Էս ինչ ա, բաջաջը։ Սենդվիչի համար է ոնց որ։ Բայց ու կաղան ասատ կա ունենա։ Ոնց որ մենակ սենդվիչը, չէ, սենդվիչ թոստ։ Ուրա չունեն։ Ափսոս։ Շատ ափսոս։ Սալատի համար թթու վարունգ եմ նայում, բայց այս կրկինսները չէ, սրանք քաղցրոտ են լինում։ Երևի ստեղից չէ, այ ուրիշ տեղից ա պետք նայել։ Հալեպինյո ունեն, էս ինչ ա։ Բամբուկով ինչ որ shoot strip, բամբուկ։ Պեստո ունեն։ Ես մեր տան պոլերը լվանում եմ ամեն օր, ամեն աստծու օր, առավոտ շուտ։ Պետք է պոլերը լվանամ։ Ովքեր ապրում են Հնդկաստանում, ինձ կհասկանան։ Իրենք դրա համար շատերը ունեն տան աշխատակցուհի, օգնական, որովհետև անհնար է։ Փոշին, այսենց փոշի ա դնում գետնի վրա։ Եթե մի օր չեմ հասցնում անեմ, դե մարդ եմ։ Ամբողջ օրը վազքի մեջ եմ։ Երկրորդ օրը դա կատաստրոֆա է լինում, ընկերներ։ Մի օր կհիշեք, մի ձեռքիս վրա մանիկյուր էր, մյուս ձեռքիս վրա մանիկյուր չկար, աղջիկներից մեկը ասում է՝ «Լանա, մենակ չասես, չես հասցրել, քսես»։ Այդ բոլորը լվացի նոր, որովհետև առավոտյան ուրիշ գործեր ունեի։ Ինչ գործեր ունեի։ Ալեքսին տարել եմ դպրոց, եկել եմ պոչտան, եկել իջել եմ ներքև, նու, պատվերներ Amazon-ի, դա եմ վերցրել, բարձրացել եմ վերև, այդ նախաճաշի դե առավոտ շուտ կատաստրոֆա ա լինում էլի նախաճաշի առումով, որ սաղ սարքում եմ, բոլորին ճանապարհում եմ, ափսեներ լվանալ և այլն, և այլն։ շրջակայքը մաքրել, բայց տեղաշորը, հա, թափ տալ ամեն օր, այդ սավանը հանում եմ, թափ եմ տալիս, նորից փռում եմ, մի խոսքով երկար գործ է, այնպես չի որ հեշտ է։ Դրա հետ մեկտեղ դե գնումներ պետք է անել, արդեն ժամ 12-ը եղավ։ Ես ինձ համար նախաճաշ տենց ժամանակ չեմ գտնում առանձին նախաճաշ, միշտ իմ նախաճաշը լինում է ոտքի վրա մի բաժակ սուրճով, ինչ որ գործ անելով։ Ահա, հարկավոր էր գնալ խանութ, ընթրիքի համար ասեցի, դե ոնց էլ չլինի մարդ եմ, ոտքով քայլելով գնում եմ, մոտավորապես 20-25 րոպե տևում է, խանութում շրջում եմ, գնումներ եւ այլն անում ես, գալիս եմ տուն, այդ ինչ որ էլի գործերը հավաքված լինում, պոլերը որ ասեցի լվանում եմ ամեն օր, նոր առավոտյան չի հասցրել լվանայ, ու որ վերադարձա դեռ գնումները չէին բերել խանութի, մտածեցի մինչև գնումները կբերեն, արագ-արագ պոլերը ավլեցի, որից հետո Ալեքսի սենյակը լվացել եմ, այդ զալի մի մասը հասցրել եմ, սեղանի մոտ արել եմ ու չեմ հասցրել էլ, արդեն երեխուն պետքա վազելով գնայ բերեի։ Ժողովուրդ, չեմ հասցնում, ազնվությամբ։ Հետո այսօր չեմ հասցրել դասերից որևէ ժամանակ տրամադրեմ, երբեմն այդ առավոտյան գոնե 1 ժամ, 2 ժամ պետքա դասերին։ Ես եթե մի բան չանեմ, ինքս իմ վրա չաշխատեմ, ինչ որ մի բան չկարդամ, նորություն ինչ որ մի բան չիմանամ, ես ոնց որ չեմ կարա ինձ լրիվ նվիրեմ տան գործերին, չեմ պատկերացնում ինձ, պետքա հիմա մտովի ինձ ուժ ա տալի, որ ես ինչ որ կուրսերի եմ մասնակցում, ես անձնական ինչ որ զարգացում եմ ապրում, որ ինձ հետագայում իմ մասնագիտության մեջ ինձ հոփ ունեմ, էլի մեծ հույս ունեմ, որ ես շարունակելու եմ աշխատել, ես առանց աշխատանք չեմ կարող, ես կմահանամ, կծերանամ, ազնվությամբ ես պետքա դուրս գամ, շփվեմ մարդկանց հետ, աշխատեմ, մի խոսքով, դա է իմը։ Ու այդպես, այդ մի ձեռքը սկսել էի, մյուսը չէի հասցրել, հետո լվացք պետք է անեի, այսօր լվացքը չհասցրի, երեկ արել եմ, մեծ լվացք եմ արել, համ երեկ եմ լվացքը գրեթե ամեն օր էլի լվացք եմ անում, եթե ոչ ամեն օր, մի օր եթե չեմ անում, այսինքն այսօր չեմ արել, բայց ունեի անելու, վաղը մեծ լվացք ա լինելու ու չեմ հասցնում, մանիկյուր քսեմ, ինձ ներող գտնվեք։ Գուցե, չգիտեմ, մարդիկ կան ավելի լավ են այդ պահը կազմակերպում, ինձ թվում է ես կազմակերպում եմ ամեն ինչ, հասցնում եմ ամեն ինչ, չեմ տրտնջում, չեմ բողոքում, պատկերացրեք։ Ընտանիքի մեծ մասը ոնց որ մեծ գործը իմ վրա է, եկեք ասեք, ես չեմ ուզում ինձ դեմ վրաս ծաղիկներ նվիրեք, լավ-լավ խոսքեր ասելով, բայց պատկերացրեք, այդ առևտուր անելը արդեն մեծ բան է։ Առևտուր անելը, բերել օրվա ընթացքում մտածել, թե ինչ ես պատրաստելու։ Էդ էլ մի մեծ հոգս ա էլի մտածես, որովհետև պետքա պատրաստես եղած ուտելիքներով, որ հետաքրքիր լինի, հաճելի լինի, մտածես Ալեքսին դպրոց ինչ ես ուղարկելու հաջորդ օրը, էդ էլ ա մեծ էլի բան, մտածմունք, մտածմունք չէ էլի, բայց բան ա, մտածելու աշխատանք ա։ Մինչև ես ուշ ժամ գիշերվա երեխու հետ դասերը սովորելը, դե հիմա պատկերացնում եք, Ջեսը ամբողջ օրը աշխատանքի ա, ինքը որ գալիս ա, ինչ որ բնականաբար զբաղվում ա երեխով, բայց այն մեծ չափաբաժնով ֆիզիկապես էլ ուժ չի ունենա։ Դասերը սովորեցնելը իմ վրա ա հիմնականում։ Հեսա որ գա, հացը ուտի ու դասերին, դասերը նեն չի որ 10 րոպե, մի ժամ, 2 ժամ, մինչև իրա քնելը կարող ինչ ինքնա տնային աշխատանք տված կլինեն, էլի։ Մինչև անում եմ, հազիվ հասցնում եմ, ընկերներ, հազիվ, ազնվությամբ ժամանակ չունեմ։ Ճուտս եկավ։ Էս էլ իր ընկերների հետ ա, ինչպես միշտ։ Միշտ իրար հետ են այս կովերն ու այս թռչունները, կովն ու թռչունները ավելի ճիշտ, չէ, կովերը են են։ Մի կողմ են ընկերները։ Արի, բալ, արի գնանք։ Լավ շոգել է, առավոտ ցուրտ օդ էր, գիշերը ջես մրսել էր, ասում էր ցուրտ է։ Ասում էր լավ, մի հատ էլ աջալ բան արա, գնա գնիր։ Ասեցի, այսօր չեմ կարա, կյանք։ Amazon-ով պատվիրել էինք, այդ պատվիրածը որակի այդքան լավը չի, բարակոտ է։ Ես մի հատ վերցրել էի, որը որ Ալեքսի մոտ է, էդի հաստոտ է ավելի, ու ասենց մեծ աջալ է, էլի, ոնց որ երկու տեղանի է։ Այդ վերցրել էի Լուլուից, շատ լավն էր։ Ասում եմ, Amazon-ով որ պատվիրում ենք, ամեն դեպքում դե թեթև բաներ են էլի ուղարկում, թեթև, այդքան չեմ հավանում մի խոսքով։ Ասեցի, քանի որ էլի պատվերներ ես արել Amazon-ից, այսօր չեմ գնա, բայց վաղը կգնամ մի անգամից, տենց մի քիչ հաստ, որովհետև օրեր կա ցուրտ ա լինում, օրեր կա տաք ա լինում, բայց օրվա ընթացքում լավ տաք ա, օրինակ, չես կարա հաստ ինչ-որ շոր հագնես, իրիկունն ա, որ լավ, նույնիսկ պատուհանները բան փակում ենք, բայց մեկա ցուրտ ա լինում։ Ալեքս ջան, արի, բալ ես։ Հա, այս գործերից նաև ասեմ, հետո հաշվի առեք, որ ես, օրինակ, մի գազ ունեմ, չէ՞, մի գազի վրա է, իմ եփել թափելը, ճաշ պատրաստելը ավելի երկար ժամանակ ա տանում, որովհետև մի ճաշ, որ պետք ա պատրաստեմ, պետք ա մի մասը անեմ, եթե մի թավայի մեջ չի արվում, էլ մի քիչ երկար ա, ժամանակ ա տարա, էլի, վերցնում եմ վրայից, հետո մեկն եմ դնում, այն մեկն եմ դնում, իսկ եթե 2-3 բան ես գազի հատված, այդ ավելի կարճ ժամանակում ես անում, ճաշը ավելի արագ ա պատրաստվում։ Այդպես տարբեր բաների հետ կապված ա։ Ընթրիքի համար մտածում էի լոբի պատրաստել, դրա համար եմ գնացել, բայց ոնց որ թե չեմ հասցնի, ուրիշ բան պետք ա մտածեմ։ Չէ, կյանքս այդտեղ չի։ Չէ։ Ինչևէ, լոբի եմ վերցրել, այստեղ մածուն, լոբին սխտոր մածունով ասեք, որ հիանալի ա, ընտիր ա, լավ, բանը, մատխաշ, ինչպես ասում են, լոբի է, Ալեքսը այստեղ կողքս ա, արդեն իրան հետաքրքրող բաներն ա վերցրել։ Էս մեր թթու լավաշի նման ոնց որ լինի, մանգոյով են պատրաստում, բայց թթու չի։ Can I have one? Հա, կյանքս առել եմ, որ ուտես։ Թթու լավաշ չի, քաղցր լավաշ կարելի է ասել, մանգոյով։ Տեսնենք, կհավանի, չի հավանի պարոն Ալեքսանդրը։ Այստեղ այս ռափերից եմ վերցրել, այստեղ այդ պեչենիներից, որ ընկերոջն էր տարել ու չի ուտում։ Վարունգ եմ վերցրել մի քանի հատ, այստեղ կանաչ պղպեղ, էլի լոբու համար եմ վերցրել։ Ջանի, ջանի, ջանի։ Չէ, սրանք ուրիշ պատվեր, սրանք պատվերներ են, Ալեքս։ Այստեղ անձեռոցիկ, որ մեզ միշտ հարկավոր ա լինում, վերջացել էր, այստեղ մեկը գնում ես, մեկը ոնց որ նվեր ա լինում։ Այստեղ էլ 50% զեղչ ա, այս սպագետին ա, սպագետի չէ, մակարոն ավելի ճիշտ, հաց, ափսե լվալու հեղուկ, ձիթապտուղ, կորիզը հանած, կանաչ գույն և բանան ու վաֆլի։ Վաֆլիները այստեղ չեն պատրաստվում, ոնց որ թե ներմուծած վաֆլիներ են, Դոկտոր Օտկեր այս ֆիրման շատ հայտնի է, իրենք տարբեր բաներ ունեն, ոնց որ թե ներմուծած էր, ինչքանով որ ես հասկացա, այստեղ որովհետև գրում է, թե ով է իմպորտերը, ներմուծողը, իսկ որտեղ է պատրաստվում, ամերիկյան այս, եթե չեմ սխալվում, սա, ինչևէ, ընկերներ, մի հատ բացեմ, տեսնեմ ոնց է։ Ես ամեն անգամ, որ ասում եմ, այսօր գնում եմ, վաղը գնում եմ, այսօր գնում եմ, դե հասկացաք արդեն, թե ինչի ես ոչ մի բան չեմ գնում խոհանոցային, որպեսզի հետո հեշտությամբ գնամ այստեղից, բայց երևի մի հատ վաֆլի միցա կվերցնեմ, տեսնենք ստեղ վաֆլին, որ այս վաֆլին ոնցն է, այս կարելի է տաքացնել վրան դրած ա համել, բայց դիր ափսեի մեջ սպասելի, բալ ես մի փոքր պոկ եմ, հա, բալ։ Ինքը ասում է շատ լավն է, amazing։ Կարևորը, որ ինքը հավանեց։ Ես ալիքում ունեմ բելգիական վաֆլիների պատրաստման ձևը, բաղադրատոմսը շատ-շատ լավն է։ Իրականում այդ բաղադրատոմսը ես ունեմ, մի սենդվիչերի էր, որտեղ որ իրենք հենց պատրաստում էին։ Երկու տեսակի վաֆլիներ ա ունենում Բելգիան, գիտեք երևի, ավելի ճիշտ ոչ բոլորը գիտեն, ովքեր որ խոհանոցին ծանոթ են, մեկը այս երկար, որը որ վերցրել եմ, այս սրանք են։ Սրանք հիմնականում շատ քաղցր չեն լինում, ու ոնց որ հիմա է, իրանք տաք ա լինում, վրան կարելի ա պաղպաղակ դնել, քաղցր բաներ, շոկոլադ անել և այլն, տենց են ուտում։ Եվ մյուս տարբերակը ինքը ավելի պինդ խմորով ա, ոնց կլորավուն ենք սարքում։ Ես դրա բաղադրատոմսը ունեմ, մաքուր կարագով են պատրաստում իրականում։ Եթե նայեք, բելգիական վաֆլիներ, ընտիր ա ուղղակի, հենց դրսում վաճառվող իսկական վաֆլիների բաղադրատոմսն ա, անպայման փորձեք, ոնց եմ կարոտել այդ համը։ Հա, բալ էսպես ա։ Ice cream and chocolate. Ice cream էլ ես ուզում։ Եթե աչքովս կարելի ա պատվիրել Amazon-ով այդ վաֆիլնիցան, տեսնեմ։ Ուղղակի այդ Amazon-ով պետք ա իմանամ էլի, որ ֆիրման պատվիրեմ, այդ պիժումները ոնց որ թե վատը չի։ Ինչևէ, լավ, հələ կտեսնենք ոնց կանենք, ընկերներ, եթե գնամ, միասին կպատրաստենք, եթե չէ, ալիքում ունեմ, անպայման պատրաստեք, շատ համեղ ա լինում, ձեր երեխաները հիացած կլինեն։ Պատվիրել ա այս մոծակի համար փչիկ, այս սրա մեջ ենք դնում, սա ա վերջացել, լավ, դադին կգա, ինքը բան կանի, կփոխի Ալեքս։ Ինչևէ, սա, այստեղից չեմ կարծում ինչ-որ շատ-շատ հետաքրքիր պատվերներ լինեն, անհրաժեշտ բաներ ա ենթադրում եմ պատվիրել։ Wait, maybe this my games. Ինչ game այ տղա ջան։ That game, it is never come. Հա, ոչ մի անգամ չի եկել։ Never. Ո՞վ ա պատվիրել, դու։ Me. Հասցեն լավ ես նշել։ Maybe it is cancel. Հասցեն ճիշտ ես նշել, կարող ա ուրիշ տեղ են տարել։ Ինքը մեկ-մեկ մտնում պատվերներ ա անում։ Բայց ինձ թվում ա քեզ խաղեր պետք չեն հիմա, չէ՞։ Դու արդեն մեծացել ես, հա՞։ Ինչ ես կարծում։ Mommy. Հա, արա, արա։ Ձեռքդ զգուշ։ Ջեսն էլ եկավ մինչև, չէ։ Ջեսն էլ եկավ արդեն։ Կարող ա, ով իմանա, ինչ իմանա։ Չենք բացել դեռ, դեռ Արմենի հանի։ Like Christmas. Բայց այնպիսի բաներ։ Wow, look at that. Special Բայց տեսնեմ, strawberry բա։ jam. I need to hand off the tape. No, not from the top, not from the Տեղից bottom, չէ, not from the վերևից, bottom. այ բալա, The ստեղից, top. որ չընկնի։ Սպասի, սենց Careful, է, careful, careful. մատերդ հեռու։ Ելակի մուրաբա է, գրած ա, որ մանկական, երևի փոքրերի համար են արել, Don't push them because then they'll fly into your hand and you're gonna have a բայց մենք stitches. էլ, սպասի, բալ, տնական այսպես ասած։ Բայց սիրուն, այս պիտի բարձրացնես, այ բալա։ Սիրուն упаковка են արել շատ Careful, it doesn't fall ջեմի on the floor համար։ and break. The whole Ինչ box փոքր է is տուփը։ beautiful. Լավ, էս հələ կբացենք, գույնը, մուգ գույն է։ Hold on, hold on. That's not gonna work like that. No, it's not gonna work 250 like գրամ է։ Համը կտեսնենք ինչպիսին է։ Այս տուփերից ահա որ հոտ ա գալիս, հիմա բացի ու շուտ տնից Watch your հանեմ։ hand. Don't put your hand in front of the scissors. You're gonna cut yourself. Այդտեղից սխալ է, but it's not right way, I think. Այդտեղ ինչն է, հետաքրքիր է։ Careful, careful, please. Let's not break everything in our rush. Wait. No, I am do. I do. I am do. I We don't use the helping I am hand. Doing or I do? Mango chutney, Jesse սիրած։ This is not the one you like, huh? No, probably not. This is what we have at home. It You doesn't didn't matter. Finish it. I didn't finish it. No, I we will. have. I will. You didn't like this. Էսի Oh, I didn't like it? հատիկներով, no, հատիկներով է։ Էսի էլ Խորոբուկ։ Yeah, we have it. Open the Okay, lid. I'll see. No, we have an extra one. So, Էս մնացել է, չի հավանել այդքան։ Այն մյուսն է, նա ուրիշը կա, դա է սիրում։ What else we gotta open? Արի սրանք էլ բացենք։ Այդպես էլ արագ բացենք, տեսնենք մեջը ինչ կա։ Daddy, the shape is over there. Էլի մոծակների սենց տեղ, ավելի մեծ չափը փչելու։ Why a big box? Օ, Of անձեռոցիկներ են, սրանք գիտեմ ինչ է։ Անձեռոցիկներ են։ Ես պատվիրել էր, ես այսօր գնեցի։ Բայց ոչինչ, անձեռոցիկը շատ չի լինում, սրա մեջ 5 հատ է, եթե չեմ սխալվում։ Հիմա արագ տոֆուները կպատրաստեմ։ Այստեղ սենց առանձին-առանձին դնում եմ։ Մի փոքր որ կարմրի։ Մի մասը արել եմ։ Այսպես շատ համեղ ա լինում, եթե փորձել եք, ձիթայուղ ա, սխտոր չարեցի այսօր, երբեմն սխտոր էլ եմ անում, կարմիր պղպեղ, կանաչի, ուրիշ ոչ մի բան չեմ ավելացնում։ Ու բոլոր կողմերից դնում եմ, որ մի քիչ կարմրի, բարբեքյու դառնա։ Հիմա մի շատ կարևոր հարցի պատասխանեմ, ինչի ա կարևոր, որովհետև ինչը վերաբերվում ա երեխաներին, իմ համար դա շատ կարևոր ա։ Աղջիկներից մեկը հարցնում ա՝ Լյանա ջան, ինչ խորհուրդ կտաս, ինչպես իմ երեխային սովորեցնեմ անգլերեն կարդալ, որպեսզի հեշտ լինի, փորձում եմ, բայց առայժմ մեզ մոտ այդքան էլ լավ չի ստացվում։ Եթե նամանավանդ լեզուն երկրորդ լեզուն ա, դա բնական ա, էլ չեմ ասում, ցանկացած տարիքի երեխայի համար էլ կարդալ սկսելը դա մայրիկների համար չելենջ ա։ Ինչևէ, մենք այստեղ նախորդ վլոգում էլ տեսաք, հարցը հենց այդ վլոգից ա եկել, որովհետև հետևորդուհին տեսել էր, որ գրքեր եմ գնել, ինչ գիրք ինքը գնի։ Այստեղ Հնդկաստանում ինձ հանդիպած հարմար գրքերը սրանք են, իսկապես շատ լավ ա ներկայացրած, առանձին-առանձին ներկայացնում ա, առաջին հատորը, ոնց որ երկրորդը, երրորդը, զրոյից ա սկսում, ի դեպ, ավելի ցածր տարիքի համար զրոն մեզ հարկավոր չէր, ես առաջինն եմ վերցրել, ֆոնիկները շատ կարևոր ա, որպեսզի երեխան հիմքը դրվի ֆոնիկներից, այսինքն այդ տառակապակցությունները, թե երկու տառերը, որ դեպքում ոնց են կարդացվում և այլն։ Շատ-շատ լավն ա, մենք այստեղ արդեն սկսել ենք որոշ բաներ, բայց դե դպրոցի հետ բնական ա, շատ բան չենք կարող անել, նախ գալիս ա դպրոցից, իրա դասերն ա սովորում, սա արդեն մնում ա դպրոցի դասերից հետո, շաբաթ, կիրակի օրերին։ Հաճույքով ա անում շատ, սիրով ա անում, ինչի համար ես էլ ուրախ եմ ու առաջընթաց, առաջխաղացում կա։ Ասել էի, որ պահել եմ, այս մնացած գրքերը պահել եմ, հիմա սրանով ենք աշխատում, սրանց կանդրադառնամ սա վերջացնելուց հետո։ Ես իրա ձեռագիրն եմ փորձում շտկել այս պահին, որովհետև ձեռագիրը սկսեցինք, կուրսիվը սովորեցինք, գրեցինք, շատ լավ գրում էր, հիմա մի տեսակ ալարում ա ու արծվի չանչեր ա անում։ Հիմա պետք ա այդ ուղղությամբ աշխատեմ և մաթեմատիկա։ Իմ խորհուրդը դա կլինի, որպեսզի այցելեք գրախանութներ։ Ես ճիշտն ասած Amazon-ով կարող եմ նայել, բայց Amazon-ով մի քիչ դժվար կլինի։ Amazon-ով կամ, եթե չեմ սխալվում, որդուհին Հայաստանում ա գտնվում, այս գրքերից հնարավոր կլինի գտնել նաև Էմիրություններում, որովհետև Էմիրությունները այստեղից շատ գրականություն ա գնում, բայց սա ոչ Եվրոպայում, ոչ Հայաստանում չեմ կարծում, որ հնարավոր կլինի գտնել։ Ճիշտը կլինի, եթե այցելեք դուք հենց գրախանութները ու գրախանութում նայեք, նայեք կառուցվածքը, որովհետև եթե պատվեր ձևակերպեք, պատվերով առաջին երկու էջն ա լինում, մի քանի էջ ա լինում, ներկայացված ա լինում, հետո գալիս ա գիրքը ձեզ մոտ ու մեկ էլ մեկնաբանությունները կարող եք կարդալ, ռևյուները, բայց դա այն չի, ինչը որ դուք ձեր աչքով տեսնեք ու հասկանաք, թե երեխայի հետ դուք ինքներդ ոնց եք աշխատելու, որովհետև երեխան մենակ չի անելու, ամեն դեպքում դուք պետք ա օգնեք ու պետք ա տեսնեք, թե ինչպես կկարողանաք օգնել, ինչպես ճիշտ կլինի օգնել, այստեղ երկու ծնողի ու երեխայի աշխատանքը միասին պետք ա լինի, որպեսզի սենց նայեք ու ասեք։ Ես էլ չեմ կարող այստեղից ասել, բայց այստեղ օրինակ եթե նման խնդիր ունենք, ես մեր հայ աղջիկներին խորհուրդ կտամ սրանք, սրանք շատ լավն են, մատչելի են, ամեն մեկը 125 ռուպի արժի, այս մեկը 149, հա, 125 են։ Այսպես, ընկերներ ջան։ Հուսամ ես ձեզ օգտակար եղա, անպայման ֆոնիկները ամենակարևորը, սկսեք ֆոնիկներից։